Սյունիքի մարզի առաջին Նատյանի դատարանի գորիսի նստավայրում տեղ ունեցավ Մեղրի Ծիրանաձորի հենակետում 2012 թվականի նոյեմբերի 5-ին մահացած շարքային զինծառայող 19-ամյա Սարգիս Սահակյանի գործով հերթական դատավարությունը։ Մեղադրանքի համաձայն ծառայակիցները Սարգիս Սահակյանին ճնշել ու նվաստացրել են թաքուն սնիկերս ուտելու համար և զինծառայողը ըստ մեղադրականի ինքնասպան է եղել։ Դատական նիստին մեղադրող Գագիկ Մայելյանը հանդես է եկել մեղադրական ճառով, պնդել, որ դատաբժշկական փորձագետի եզրակացությամբ իրեղեն ապացույց համարվող գլխարկի վրա վնասվածքը հանդիսանում է ելքի անցք, փորձաքննության ներկայացված գլխարկի վնասվածքը և Սահակյանի գլխի բացվածքն իրենց բնույթով համապատասխանում են։ Փորձագետներն իրենց ցուցմունքներում հստակեցրել են եզրակացությունը կրկին հիմնավորելով Սահակյանի ինքնասպանության փաստը, նշել է մեղադրողը։ Փորձակնության ներկայացված գլխարկի վնասվածքը և Սահակյանի գլխի վրա նկարված վնասվածքը իրենց տեղակայման բնույթով համապատասխանում են միմյանց։ Փորձագետները Հովհաննեսյանի Գասպարյանի դատական ընթացքում տված ցուցումներով նույնպես հստակեցրել են տված եզրակացությունը, կրկին անգամ հիմնավորել Սահակյանի ինքնասպանության փաստը։ Այդ մասով դատավարական դատավարության միջոցով համալիր փորձակնության թիվ 47-12 եզրակացության բանի մասին, որ Սարգիս Սահակյանը հոգեկան որևէ հիվանդությամբ չի տարապել, արագ կկատարվի պայմանագրամը, զարգացել է սուր դեպրեսիվ հակազման ձևով հոգեկան գործունեության ոչ պսիխոտիկ մակարդակի խանգարում, որպես հոգեկան դիվանդությամբ չտարապող անձ, Սահակյանը արագ կկատարվի պայն կարող էր հաշիվ տալ իր գործողությունների համար։ Դուժող կողմը դատարանի ուշադրություն էր հրավիրել այն հանգամանքին, որ ՎԿ Գոռ Մարգարյանը փաստաբանական հարցուներին ի պատասխան պատմել է, որ հոգեբանական ճնշումների, սպառնալիքների, ծեծի և նվաստացումների ազատությունից ապօրինի զրկելու արդյունքում նախաքննական մարմինն իրենից կորզել է կեղծ ցուցմունքներ։ Ըստ նախաքննական մարմնի, հենց Գոռ Մարգարյանն էր իր ցուցմունքներով աջակցել նախաքննական մարմնին բացահայտել հանցագործությունը, ներկայացնելով Սարգիս Սահակյանին ինքնասպանության հասցնելու դրդապատճառներն ու հենակետում տիրող իրավիճակը։ Եվ ծպայի ցուցմունքների հիման վրա էլ կալանքի տակ են հայտնվել զինծառայողներ Արտաշես Խաչատրյանն ու Արթուր Միսակյանը։ Ավելի ուշ հենակետի պատասխանատուն դատարանին հայտնել էր, որ իր նկատմամբ բռնություններ են կիրառվել և ստիպել են գրել, որ Սարգիսը սնիկերսը միայնակ է կերել, ինչից հետո վիճել են, վերջինիս հասցնելով ինքնասպանության։ Դատական նիստին մեղադրող կողմը նշել է, որ Գոռ Մարգարյանն այդ կեր փորձել է բարելավել անբաստանյալների վիճակը։ Իքորոշում այդպես համաձայնվեց իրեն առաջադրված մեղադրանքի բովանդակությանը, սակայն իրավաբանական որակման այդ համաձայն չէ։ Մարգարյանը որպես ՎԿ հրավիրել է դատարան, սակայն ծառայողական պարտականությունը կատարելու պատճառով չի ներկայացել փոխարեն դատարանի դիմում էր ուղարկել, որով խցրել է ընդգրկել որպես մեղադրյալ տված ցուցմունքները։ Հերթական անգամ ներկայանալով դատարան ականայ ցուցմունք է դրել, իբր իր նախաքննական փուլում տված ցուցմունքները դրել են ճնշումների սպառնալիքների ներքո, դրանք իրականությանը չեն համապատասխանում։ Այսպիսով ուրախին դատակարգում Մարգարյանը ցուցում տալով փորձել է իր կարծիքով բարելավել անբաստանյալների վիճակը։ Մեղադրողը հանդես է եկել միջնորդությամբ անբաստանյալ Արտաշես Խաչատրյանի նկատմամբ վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 7 տարի 6 ամիս ժամկետով, Արթուր Միսակյանի նշանակել պատիժ 6 տարի 6 ամիս ժամկետով։ Արտաշես Խաչատրյանի նկատմամբ վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 7 տարի 6 ամիս ժամկետով։ Անբաստանյալ Արթուր Արի Միսակյանը մեղավոր ճանաչել քրեական ունեց գրքի 350 օրվացի 3-րդ մասով նախատեսված հանցագործություն կատարելու մեջ և նշանակել պատիժ ազատազրկում 6 տարի 6 ամիս ժամկետով։ Կատարվողի օրինական ուժի մեջ մտնելուց հետո գործող իրեղեն ապացույց ճանաչված Սահակյանի գլխարկը և զինհանդերձանքը ոչնչացնել, իսկ ԱԿ-ի տեսակի P-51-86 համարի ինքնաձիգը վերադարձնել թիվ 5860 զորամաս իր բնօրինություն։ Քրեական գործով քաղաք չի ներկայացրել, քրեական գործի նախաքննության և դատաքննության ընթացքում նշանակված փորձագետների գումարը համապարտորեն մեղավորներից բռնագաղձել օգտագործել։ Գործով անբաստանյալները չեն ընդունում մեղադրանք, Արթուր Միսակյանի ծնողները պնդում են, որ որդու ծառայակիցը Սարգիս Սահակյանն ինքնասպան չի եղել, կատարվածը որակում են սպանություն։ Դատական նիստից հետո չընդունելով մեղադրող կողմի մեղադրանքը աղմուկ էին բարձրացել դատարանի շենքի մոտ։